della costruzione, a me la carta canta bruzzi, a me la chiata in tassa latte, bocciuna a casa maestro, io se che bocciuna di vagafun, bocciuna di R.A. Kokere ben son, diye ki el son sıfırı yine çizme, kokere ökmedi kategoremiz, yevnot amet, diye stes numen melağız, aha yekemen, şat haydi, şat sadık, şat zileni, martin, belan zmek bocciuna bek, Ben sattım ve sattarızdı Ama içer mi herkem Aslanım vur Sen kanım ek iyi herkem La bak Geç konarsın Yer yer acısla kan Sendek Anka Kayasani Amena Hayki Radyo Yeferusa Zayn Aram Çakoyan Bokçuyun Մեր երկիրը ժամանակ առ ժամանակ իր ներկայությամբ պատվող ամենաճաշակով երկրներից մեկը Աստղիկ Սաֆարյան, ողջույն։ Եվ նոր անկախ երկրի ամենահայտնի դիջեյ Սերժո։ Ահա մեր երկիրը այսօր, շնորհակալություն որ ամեցել եք Չախոյան ոնց ես։ Փառք Աստծո, ամեն ինչ լավ է։ Հրաշալի Աստղիկ ջան։ Քեզ տեսնելուն պես առավել լավ։ Սերժո ջան, ամեն ինչ կարգին է։ Մենք ունենք 4 կատեգորիա եւ 4 երկ յուրաքանչյուրում։ Երկուսով դա հիթեր են, երկուսով երկված դուետներ են։ Զեֆիրա երկացանքն է, հայկական փոփը եւ արևմտյան աստղերի շուրթերից հնչող երկեր։ Չախոյան առաջինը դուք եք ընտրեք։ Սկսենք արևմտյան աստղերից։ Արևմտյան աստղերից իսկ որերորդ նոտան է։ Երկրորդ։ Երկրորդ։ Երկրորդ նոտան արժե 80 միավոր։ Այո, աստղ։ YouTube։ Ճիշտ է։ Առաջի փուլն էլ մենք elevation կոչվում ենք։ Elevation։ Ասում եմ ասի ամեն պետրիս։ Հասկալի է։ Այո, պադիոմ։ Բարձրություն, բարձրանալ։ Ասա, ասնիկ, դուք եք ընտրում։ Էլի, արևմուտք։ Էլի արևմուտք։ Լավ, որերորդ։ Երեք։ Երրորդը։ Սերժո։ Ասնիկ։ Madonna Music. Madonna Music, ճիշտ է։ Madonna. Երաժշտություն։ Արագե, արագե Աստղիկը։ Չնայած Սերժոն է կողնորոշեց մի քիչ ու։ Հա, ուշացամ։ Ոչ։ Աստղիկ ջան, ընտրիչ, ենթաբաժին։ Նորից։ Արմեցյան Աստղեր, հայկական փոփ, Զեմֆիրա երկուսով դուետները։ Արմեցյան Աստղերից դեռ երկու երկ կան։ Okay. Լավ, երևի հայկական փոփ։ Հայկական փոփ։ Փորձենք, ըհը։ Որերորդը, փորձենք։ Առաջին։ Առաջին։ Լավ։ Լիլիթ Հովանեսյան, հա։ Գնչու, գնչու, գնչու։ Գնչու, հենց այդպես էլ կոչվում է երգը։ Այո, լագան հարա։ Մենք գնա ենք առաջ։ Չէ, առաջացում եմ։ Ինչ ենք աստիկի բառը։ Չէ, մրցակցության մեջ մտեք, տղեր։ Չի լինի այդպես։ Հայկական փոփը շարունակվում է, թե փոխում ենք Աստղիկ ջան։ Շարունակենք։ Շարունակենք, որերորդն ես ուզում։ Երրորդ։ Երրորդը։ Ասա Աստղ ջան։ Աստղիկ Սաֆարյան, մեղավոր ես։ Մեղավոր ես, թե անմեղ։ Այո։ Ես թե անմեղ։ Գեղծավոր ես, թե անկեղծ։ Na na na, bye bye, bye bye. Այն չէ ու արդեն։ Աստղում չենք անում։ Ինչ անենք, արդեն ամաչ։ Ես չեմ, նորմալ է։ Նորմալ է, դրա վրա երկուսով ընտրենք։ Դու է՞ չէ, այսինքն դրանք։ Ահա, դու հետները։ Չորորդ։ Չորորդը։ Ինչ արակ։ Na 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 na. Մելաձենը ում հետ։ Ում հետ։ Արդյոք եմ տալիս, որ ինձ նայես։ Շատ սիրուն աղջիկների խումբ։ Շատ սիրուն, 3 աղջիկ կա, 4 աղջիկ։ 4, ես 3 եմ հիշում, 4 էին։ Կարծես 4 նա։ Իսկ ինչի մասին է երկում, չգիտես, բայց Մելաձե ընդունենք ճիշտ պատասխան, 0-ի անոնսով չլինի։ Ատրիվի քիփ բալերի մագիա։ Դիադրա։ Այո։ Օվկիանոս եւ 3 գետ, այդպես էր կոչվում երկը։ Բայց Վիագրան կա, ես ֆիքսել եմ 4, ես դու ֆիքսել ես 3։ Լավ, մայստր դուք ֆիքսել եք Վիագրայի։ Փոխվել եք 4։ Ոչ, ոչ, ոչ։ Նայես որ ժամանակ ֆիքսեք։ Երբ։ Ասա։ Չափ։ Զեֆիրայթ փորձ։ Զեֆիրայթ փորձենք որերորդը։ Երրորդ։ Երրորդը, համեցեք։ Ա
հոգեան է չեմ հիշում ուղղակի այնքան դրամաբանական է Զեֆիրայի երկած այս երգի անունը շատ առերեսիա Zephyr'ı koşma yerke hens. Zephyr'a yerkler. Şahnakum ek. Sergio Andres. Portsen karem mıcan astkher arachin notan. Arachin nota arem mıcan astkherin. Britney Spears. Ayo. Oops, I did it again. Ayo. Vay es dare. Minori. Arnold mal. Çekas. Düşlem. Դեռ անոր չունի Սերժո, բայց մենք դեռ երկեր ունենք, նա կհասցնի, ասա աստղ։ Ես, ահա, օքեյ։ Ինչ արեցի, ես արեցի։ Ջերաստու։ Հայկական փոփ։ Հայկական փոփը երկրորդ։ Երկրորդ։ Ահա, 60 միավորը Ռոստելեկոմը կդարձնի 120, եթե ճիշտ կռահեք։ Դա շատ լավ հրաշալի ու նոր հնարավորություն է։ Երկրորդ Ասա վերջապես Սերժ։ Ես գալիս հայկական փոփի ժամանակին։ Միայն քո մասին եմ լալիս։ Սաֆարա եղբայրների հեղինակած շատ գեղեցիկ հայկական երգ։ Արևմտյան աստղեր վերջացնենք այս ամեն ինչը։ Արևմտյան աստղերից վերջին կատարումն ենք լսում 40 միավոր։ Սա, եթե չեմ Նիրվանան է, եթե չեմ սխալում։ Սխալեցի։ Չախոյան ջան, Մետալիկան է, Nothing Else Matters։ Unforgiven, ներ, հա։ Այդ երգն է։ Չախոյան Արամը երկու երգ բաց է թողնում եւ իրավունք չունի։ Սեղմելու կոճակը, խաղի մեջ են Աստղիկն ու Սերժոն, Սերժոն Տրիշ ենթաբաժին։ Երկուսով համար 1։ Երկուսով համար 1։ դժվար իմանանք Պարզաբար ռուսական է ռուսական հայկական մելոդիկ գիծը ռուսական հայկական Մատ փորձեմ ասա էլ Թաթաու Քրիստի Լորդակայս ճիշտ է այլ փորձը գուշակելու մեր սիրատոնը կոչում է շնորհակալություն շատ լավ Երկուսով երկու։ Երկուսով երկրորդը։ Նեպարը խմբի։ Ես չգիտեմ ինչի գիտեմ, բայց գիտեմ։ Դուետները շատ լավ են Սերժոյի մոտ ստացվում։ Ես կարող եմ վերադառնալ։ Իհարկե, հենց հիմա վերադառնում ես։ Մասա երկին ուներներ։ Ես ամբողջովս։ Բայց Սերժո ասա։ Բայց ինքն գիտի։ Դուետները ոնց է լավ է ստացվում։ Դավայցի երրորդը հա։ Հայկական դուետ է։ Արման Հովանեսյանը կա՞ս ամեն ինչի, կա՞ս երկի մեջ, կա՞։ Հետ կա։ Դա էլ ասա, որ հասկանա։ Հա, դուետա։ Շատ գեղեցիկ։ Երևի Պեպե Քրիստինա Պեպելյանի հետ։ Այո, ճիշտ է, ծուված է։ Եվ Միշոպուտն է ամենը։ Դուետը կատեգորիան ավարտված է։ Սերժո, խաղի մեջ է, մենք ունենք 1 հայկական փոփից եւ Զեֆիրայից։ Լավ, հայկական փոփից։ Հայկական փոփի վերջին գործը։ Չկա տարբերակ։ Դամշը։ Չկա երեքի մոտ էլ տարբերակ չկա։ Անդրեն երկում է սրտի առաջին խոսքը սերն է։ Մենք Զեֆիրը պետք է ընտրենք արդեն, ուզած չուզած եւ ընտրում է Չախոյան Արամը, որերով է ցանկանում։ Առաջին։ Առաջին։ Լոնդոն։ Նեբա Լոնդոնը ճիշտ է։ Լոնդոնը երկինքը։ Այո։ Վերջինը։ Վերջինը, 4-րդը։
շատ ծանր ախտորոշում ունեցող երկը չեմ կարողանում հիշել անունը վատ հիվանդության մասին ուշում եմ շատ թափանցիկ երբով ձեզ լավ չկա տարբերակ Բայց այն ամենայնիվ անունը ինչ էր, երկի ինչ անվանդար։ Ինչ ու ձիտա սպիտի, զվաչիտ մի ուբրավ, ինչում ես, ծիախ կոչում էր, երկը։ Պետք էր գոնե երկի բարերով, էր երկի չէ, կաղը կայլ է, չէ երկից բարերով, օրինակ, բուշակել է, հատկապես, որ այստեղ կատարողն արդեն հայտնի է, Զեֆիրան մեկ երկ է ձեզ համար, նախապատրաստել, հասկանանք այս վերջին երկը, ինչ բախտի արժանանում և ում կողմից, գնացինք. Վարոնի Մասկվիչկի. Ճիշտ եք հրաում! Այլևերջիմ, սա չախոյանական կատեգորիա է, կարծես թե մի երկու գործ կրահվեց։ Ամփոփենք առաջին փուլը մեր երաժշտաբազան վերջ էլ չունի ձեզ ոչինչ առաջարկելու, 170 միավոր ունի, Արամը 320 միավոր ունի, Աստղիկը առջևում է 300 միավոր, մի քիչ հետ է մնում Սերժոն, ծափահարություն էր մեր երյակին, նրանց ճանապարհենք և ընդհանրենը մի քանի վայրկյան հետո դիմավորենք արդեն երկրորդ փուլում։ Այ բարեկամներ, նրանց մաղթում ենք լավ խաղ, թող արդի լավագույնը։ Մենք բնականում կերպով անցանք երկրորդ փուլ, երյակն է կազմը չի փոխվել, բայց ուստում է տրամադրությունն է փոխվել ու հաղթելու, մրցակցելու ուժը։ Չախոյան Աստղիկ Սերժո, մեր երկրորդ փուլի հետևյալ ենթաբաժինն է դեր Հարևան Վրաստանից, անունը տասա, երկեր որտեղ հանդիպում են անուններ կանանց, կենթանական աշխարհ և կնոջ տրամադրություն կանանց շուրթերից հնչող երկեր։ Առաջին փուլի ամենահարուստ աղջիկը Շնորհակալություն։ Կնոջ տրամադրություն։ Կնոջ տրամադրություն։ Այստեղ ընտրում ենք մենակ կատեգորիա և ավելանում են միավորները։ Եթե հասկանաս երկուսը չգիտեն, կարող ես թողնել լավ բարձրանա։ Գնացինք։ Այո, Սերժո։ Միրոպը։ Ասեմ Դեպա Ասեմ Սերժե ջան Գայդո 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 գործվել Սերժան երկրցի Պատժվում է Չվես Գայդո Սերժան երկրցի Ապես ոնց էլ գուշակ ես Երկրցի Այդ չի ընդունվում Չէ Սերժան ջան գոնե մի բար, մի խոսք, մի ծպց պետք է հանելու, 170 միավոր ունի Արամը դեռ, բայց ամեն ինչ կփոխվի, եթե հիմա ճիշտ ես պետք ընտրեմ, ենթաբաժին ընտրես, ճիշտ սպասես, կենթանական աշխարհ, կենթանական աշխարհ, համեցիք, յառաս օղնիշկի լիշտ է, այո, Բարի հետ մեր Արյուսն ու Կրյան, էլի։ Շիրիպաշկայի, այո, Կրյայի երկը, Կրյայիկի։ Կենթանական աշխարհը շարունակ։ Կենթանական աշխարհը լավ է ստացում, կարծես թե։ Սաբակը բվա այդ կուսաչ։ Տոլկած ես, ես սաբաչի, այո։ Շունը կծան է լինում։ Մեզ միանում է Սերժոն, երկու երկն անցել է նրա պատժա ժամանակը։ Անցել է, ընտրում ենք էլ է կենթանական աշխարհից լավ։ Երկը կապչունի կենթանական աշխարհի հետ, բայց երկչի անվան մեջ կա կենթանում շուջ։ Սերժո, դե ինչ երկի չկա, որ չկա, համ Snoop Dogg-ի Մալին կաչում ես Snoop Dogg, համ լավ, ասա Սերժո Անունըտ ասա Անունըտ ասա լավ Ա
Margarita, Margo. Margo, Margarita, kaç misyanın ayo? Araç yansınım Sercan. Anunut. Anunut asar. Laf. Julia. Julia asıl zeyiz kayo. Eti duk imana iş. Չասրեցի։ Իմանամ։ Իմանամ։ Ձեր բաց պիտի իմանայ։ Կատեգորիա։ Նույնը։ Լավ։ Օ՜։ Երևանի մասին։ Չա։ Ինչ ա։ Քես համար եմ, հո, օրի Կարինն է։ Կայպիսի տոս։ Կարինն է։ Կարինն է։ Կարինն է։ Կարինն է։ Քես համար եմ, հո։ Ավարտենք։ Ավարտենք։ Ավարտում ենք այս կատեգորիան։ Սա արևմուտքից եկած երգեր։ Սա Սինգն է, այո, Ռոքսանը։ Ռոքսան, կեց ես նա սպասեց միջև ամերը։ Ավելանան եւ ասաց, այո, Սինգ եւ The Police, Ռոքսան, լավ, ասաց է ժորը։ Միատլ ես կենթանականից փորձա։ Կենթանականից փորձիր, դա չնայած չախանի կատեգորիա։ Աստղիկ, Չեմ տալիս, ես ասեմ ձեզ։ Լաշատկը։ Այո, մալիկը լաշատկը։ Տենց ես տենց։ Տենց ես։ Դա մալիկը լաշատկը։ Ոսլավ։ Ռեցիցե իր տալիս։ Մալիկը լաշատկը։ Փոքրիկ ձիուկ։ Կատարում է զաղուց ոնց որ չի երևում այդ երգից, ասպանի։ Կենթանական աշխարհ չունենք, անունդ ասա կատեգորիան, էլ ես բարվել կնոջ տրամադրություն ունենք եւ հարևան Վրաստանից։ Ես կարծում եմ հարևան Վրաստանից կարելի է։ Ես էլ եմ կարծում շատ հայտնի երգեր են ձեզ։ Գնացինք։ Չիտո գրիտո։ Ճիշտ է։ Մենում եք նույն կատեգորիան։ Հա փորձենք։ Փորձենք։ Հարևան Վրաստանից։ Թբիլիսո։ Դες վասեի, չգիտեի նոր ծիծ։ Ես մի վայրկյան հետո ես ասեմ։ Հա, ասել եմ Չախոյան, լավ։ Միա նշանակ։ Ասա Սերժո ինչ են կարող։ Նանի բրեգվածին է շատ լավ կատարում։ Նորից։ Փորձենք։ Գնացինք։ Սուլիկո։ Սուլիկո, գիտես թե մայա Սուլիկո։ Ճիշտ է։ Գիտես թե մայա։ Չախան դուք եք ընտրում կատեգորիա։ Դե կարծես ընտրությունը այդքան մեծ չէ։ Մի հատ։ Ավարտենք հարևան Վրաստանից, ասենք կնոջ դրամատրությանը։ Քիչ առաջ նշեց Չախոյանը Նանի Բրեգվածեի մասին, հենց նրա երկացանքից է երկը։ Այդ կատարը չեմ։ Գիտեմ երկը 100%։ Դե։ Սնեգապատ։ Սնեգապատ, այո։ 100%-ով գիտեմ երկը չեմ։ Ուզում եի երևույթը հիշել։ Երևույթ, այո։ Լավ։ Մենք մնաց կնոջ դրամատրություն։ Ենթաբաժինը։ Աստիկի ենթաբաժին։ Աստիկի, այո, ենթաբաժինը, այստեղ աստիկներին են շատ լավ զգում, մինչև դուք ներխուժեցիք։ Ուրեմն պատասխան եմ տալու աստիկին։ Ընտրում ենք կնոջ տրամադրություն եւ տրամաբանություն։ Աստիկը, վայ, ասա, Սերժը։ Ասա։ Զիջի։ Չէ, չի կարելի, լավ, Զիջի։ Ես ինստինկտիվ սխմեցի Նորա Ջոնսը։ Նորա Ջոնս, ճիշտ է։ Don't know why.
Լավ, շարժվում ենք առաջ կնոջ տրամադրությունը. Հայ տաղանդավոր շատ կին, երաժիշտ, մեծատար եյով. Ոնսոր գիտեմ շատակ Հելո գիտես Ոնսոր գիտեմ Ոնսոր չեմ Իմ կյանքի գարուն Էլվինա Մակարյան այդ երգն էինք լսում Եվ կնոջ տրամադրության վերջին նոտան սիրելի երյակ Nothing compares to you. Այո, այո, այո. Այդ ինձ ֆիկտիվ է։ Nothing compares to you. Այդ ինձ ֆիկտիվ է։ Այո։ Ես մեկ երկրորդ փուլն եմ բարեկամներ։ Ավարտեցինք 1334 միավոր ունի Չախոյան, Արամը 1095 միավոր ունի DJ Սերժոն, ընդամենը 320 միավոր ունի Բաչկունի, լավ տրամադրություն, ունի Ռոստելը Կովիցները, ունի հրաշալի երկեր և մեծ ապահարություններն ունի այս պահին, շատ սիրելի Հասմիկ Սաֆարյանը, տղաների հետ հանդիպում են երրորդ փուլում. Մեր այսօրվա ծրագրի աստղը չկա մեզ հետ, բայց Սերժոն ու Չախոյանը կան, ովքեր պատրաստում են երաժշտական աճուրդի մասնակցել, ես հուշում եմ ձեզ, դուք սկսում եք 7 նոտայից մինչև 3 սակարկել, հետո լսում ենք երաժշտությունը, եթե իմացաք միավորը ձերնը, եթե ոչ մրցակցինը, Արամ առաջինը սկսում ես դու ավստրիական ծագման, բայց երևանյան կոլորիտով երկպար։ Քանի նոտայից կփորձես ավստրիական ծագման բայց երևանյան կոլորիտով երկպար 7-ից մինչև 3 կարող եք սակարկել սկսենք 7-ից Սերժո դե տրամաբանական 6 ասեմ լավ ինչ կասես դու Չախոյան 6-ին Գիտես թե կթողնես ավստրիական կոլորիտով հայկական ավստրիական ծագման երևանյան կոլորիտով երկպար։ Գուշակիր։ Գուշակիր 6-ից Սերժը։ Ես։ Շատ լավ։ Չկա պատասխան։ Կա Վալսի արքա, շտրավսը։ Գնացինք առաջ, երկ այս աշխարում բոլորիս հույս տվող սիրո մասին, սկսիր, Չախոյան, յոթից էլի սկսիր։ Յոթ նոտա։ Յոթից էլ, յոթ նոտա։ Երկ այս աշխարում բոլորիս հույս տվող սիրո մասին։ Չախոյան, այս աշխարին հույս տվող, այս աշխարում բոլորիս հույս տվող սիրո մասին։ Ժամանակ չունենք։ Էդ է լուբոն։ Չէ, այս աշխարում հայկական երկա։ Հասկա, հա։ Սերգեյանքում հույս է տալիս Շուշանը եւ Հասմիկը ունեն այդպեսի դուետ։ Մեկ-մեկ դարձավ հաշիվը ոչ ոքի, շարունակում եմ։ Չեն կարող մենք Սերժոն, երկ թակարդ ընկած մարդու ապրումների մասին, ում կողքին մահն է, իսկ ձերքին ջահը։ Քանի նոտայից։ Դե, 7։ Միշտում է Սերժոն գուշակի երկնոտ։ Թող գուշակի։ Սերժոն ուշադիր, լրություն։ Նա, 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 նա
Na na. Երկ այս աշխարհում թակարդ մնաց մարդու ապրումների մասին, ում կողքին մահն է, իսկ ձեռքին ջահը։ 1 2 3 Որոքայց այդպեսի երկուներ հենց Էմփիրեի Մահկողքիս ջահը ձեռքիս դժվար էր Շատ հավարտիք չէ բայց բարդ էր ամանձեն Երկու միավոր Սերժոյի անհաջողությունից օգտվեց Ճախոյանը երկու միավոր ունի դու ես սկսում Ճախոյան Աֆրիկական մտածածին պետություններից մեկի նախագահին սպանել պատրաստվող պրոֆեսիոնալ երկ։ Քանի նոտա էս։ 7 նոտա։ 7 նոտա էս։ Սերժը։ Հարամ։ Ստպեմ։ Սակարկություն ինձ է անում։ Ստացվում է սեր սակարկել։ 7 նոտա։ Թերան 43-ից է, սա։ Ա, չէ, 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 ներողություն։ Տան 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 տա դա դա Որ ֆիլմից է Չախը Մայսրո մի հուշեք Լռություն Մի լոկո մի վարկյան Ես շատ դա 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 Պրոֆեսիոնալ ֆիլմ է Ճիշտ է Արեստան Վարդ մեծ պրոֆեսիոնալ Ենիո Մարիկոնը 3-1 դարձավ հաշիվը Մեք Սերժոյին շատ շնորհակալ ենք որ մասնակցեց այս խաղին եւ 3-1 հաշվով սուպեր խաղի կմասնակցի Չախոյան Արամը մեր ծափահարությունները եւ շնորհակալությունը հայտնում ենք Սերժոյին Ռոստելեկոմից մեր նվերը տալիս գործընկերոջը Սերժո շնորհակալություն հանդիպում սկսեցի Չախոյան Չախոյան ու եմ գնա հանգստացի որ գնաս սուպեր խաղի մասնակցել Հայերի եթերում կուշակի մեղեդի հերոստա, ժամանցա, երազժշտա, սուպեր խաղր է եվ այս սուպեր խաղրով, Արաճախոյան է, խաղոցամ, վրծակցության մեջ վրկվել աստիկի ու Սերժոյի հետ, մնաց մերակ 30 վարկյան ունի 7 մեղեդի, Արամ, Արակ, կողնորոշվիր, սեղմիր կոճակը, եթե գիտես պատասխանի, սեղմիր կոճակը, եթե չգիտես անցիր, հաջորդ երկին, Քես հաջողություն ծափահարություններ։ Բոլոր դեպքերում սեղմում են կոճակը։ Այո, սեղմի կոճակը, ասած։ Բարակ դարա 30 վարկանում։ Գնացինք։ Շատ տարբեր երկեր են, բայց բոլորը պիտի որ իմանաս։ Գնացինք։ Մամելը վարել եմ։ Վարել եմ, ովերս վարել են։ Այո, հուսերս։ Անցանք առաջ։ Уходи, уходи. Улетай, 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 это не вернешься. Сразу птица. Гамаря. Лав. Шаржу вецин карач. Арам. Лары вырежбаны сетку манца карач. Узмес асэл, аса. Бать я тебе схал асэс цавк сахты. Жаманак унам, мят расканалу. Չէ, մտածել ու չունեմ։ Մտածել ու այդքան շատ չէ։ Լավ, գնացինք։ Գնացինք առաջ։ Վալերի Լեոնտիևն է։ Վայ, վայ, վայ։ Չեմ լսել, չեմ լսել, ինչ ես ասել։ Չեմ լսել, ինչ ես ասում։ Ինչ եք ասում։ Gypsy Kings։ Gypsy Kings, բամբալ եմ։ Ներողություն։ Լավ, ներողություն։ Գնացինք առաջ։ Արամ։ Չեմ։ Չկա ոչ մի։ Գնացինք մյուս։ Ինչ որ պար էր, պարի տեսակ էր, անվանական պար էր։ Գնացինք առաջ։ Եվ գոնը մեկն էր հասցնում ուշակել։ Հա։ Արդեն չես հաղթել միևնույնն է բայց հասկանալի է որ դեպքերում օրորոցային ինչ որ երկ է մուտքն ընկել է ուշի արդեն այո հեքիաթն է կանչում երկը բարեկամներ չստացվեց սուպեր խաղը այն ամենայնիվ եք ծափահարություններով շնորհակալություն ենք հայտնում Արամ Չախոյանին իհարկե ինչպես մեր նախորդ երկու մասնակիցներին հարցնում եք մեր հրաշալի գործընկեր Ռոստելեկոմի կողմից ուսանակ շնորհակալություն Չախոյան ծտեսություն Մայսրո եւս մեկ ծնակին
միասին երյակի հետ եւ ձեզ հետ սիրելի հանդիսատես օրերը տանը նստած ինստրում է դուքել եք ուշակում փորձում մրցակցության մեջ մտնել այս ամենը կոչվում է ուշակին մեղեդի հանրային եթերում մնացեք բարով լսեք լավ երգեր առողջ եղեք եւ համոզվեք մեր կոմպոզիցիան երաժշտական ինտելեկտը զարգանա